կարողանա պատերազմի միջոցով հետ բերել, մենք մեքենաներով կգնանք Հայաստան, այսինքն իրենք պատրաստվում են շուրջ 250,000 ադրբեջանցիներ բերել եւ բնակեցնել այստեղ Հայաստանի հարաբերությունում։ Հիմա նաեւ մեր ինֆորմացիայով նման տիպի բանակցություններ են գնում, որ նաեւ ադրբեջանցիներին որտեղ բնակեցնեն, ոնց բնակեցնեն, այդ խնդիրներն են դրած եւ իրենք պարզացում են, մենք կգանք եւ այդտեղ մեր մեքենաներով, մեր ֆինանսով, մեր գումարներով եւ այն ամեն ինչ որ մեզ չի հաջողվի կրկնում եմ նաեւ ռազմական գործողությունների արդյունքում ձեռք բերել, ձեռք կբերենք գնելով, գնելով հողեր տարածքներ։ Մենք ինքն դաշտում ինչ նոր խմորում են, նոր բաներ, նաեւ սպասենք շարժումներն դիմադիր եւ դա հետեւանք կարող է դառնալ նոր քաղբաստանյանի։ Տեսեք, խնդիր ինչ ունեք, ամաստից ես կարող եմ իմ գնահատականը տալ։ Այսօր ես մասնակցել եմ 3 բողոքի ակցիայի։ Մեկը ձկնարդյունաբերողների բողոքի ակցիան է, հաջորդ հավտոներկրողների բողոքի ակցիան է, մի մասում քաղբանտարկյալների համար բողոքող մեր հայրենակիցներն են, բողոքող մարդիկ շատ կան, բայց խնդիրը կարում են անում բոլոր այդ բողոքող մարդիկ նախ բողոքում են իշխանություններից, բողոքում են ներկա իրավիճակից, բողոքում են ամեն ինչից, բայց առանձին իրենց բողոքը ոչ մի արդյունք չի տա, եթե այդ բողոքը միասնական չլինի։ Պարոն Դանելյան, Կոնստանտին Զատուլինը փակագծեր է բացել, թե ինչ է տեղի ունեցել 2021 թվականին, նա ասում է Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաներին հավատաց, Ռուսաստանի իշխանությունը աջակցեց, մինչդեռ ընդդիմության օգնության առաջարկը մերժվեց, արդյոք սա խորհրդարանական ընդդիմության մասին է, ընդհանրապես ինչ կասեք Զատուլինի խոսքի հետ կապված։ Ես չգիտեմ ում հետ են բանակցել, ով է բանակցել, ինչ նկատի ունի պարոն Զատուլինը, բայց ես մի բան կարող եմ ասել, որ նույն ընդդիմությունը, որ երկար տարիներ պայքարել է այս իշխանության դեմ, մենք արտաքին որևէ մի հովանավոր չենք ունեցել, որ այս իշխանությունները ամեն անգամ ասում են կրկնում են 5-րդ չարասյուն, 5-րդ, իրանցից լավ 5-րդ չարասյուն գոյություն չունի։ Մեր պայքարում մեր երևի արդյունքի չհասնելու պատճառներից մեկն էլ է, որ այս շարժումը ազգային շարժում է, որ ես հայ ժողովրդի շարժումն է, սա ոչ Ռուսաստանի շարժումն է, ոչ արևմուտքի շարժումն է, եւ ես ընդհանրապես դեմ եմ որևէ մի շարժման, որը որ ունի արտաքին այսպես կոչված ակնհայտ հովանավորներ եւ այլ եւ այլ բոլոր պետությունների, իհարկե մենք Ռուսաստանի հետ կողմ ենք լավ հարաբերությունների, դաշնակցական հարաբերությունների, բայց այն շարժումներ ու այն նպատակ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է աշխատի վերջնարդյունքում, դա չպետք է բխի ոչ Ռուսաստանի շահերից, ոչ արևմուտքի շահերից, դա պետք է բխի հայ ժողովրդի շահերից։ Եվ հենց ցավ եմ արձանագրում, սա այս պայքարը նաև չի հաջողվել այն պարագայում, որտեղ այս ազգային, մաքուր ազգային շարժումներ են եղել, մաքուր ազգային, այս մեր ժողովրդի, մեր պետության, իրենց պետք է բոլոր երկրներին բաց ասեն, ձեռնտու է Նիկոլ Փաշինյանների նմանները և ԿՊ-ի նմանները, որտեղ իրենք ինչ ուզեն, կարող են անել, դա ի վնաս, մեկը ի վնաս մեր շահերի, մեկը ի օգուտ իրենց շահերի։ Հասկանում եք խնդիրն ինչ ունեք անում, որ ամեն անգամ իրենք այս կամեն խաղացողների հետ պայմանավորվածություններ ձեռք բերելով, այս կամեն խաղացողների հետ ծնկի գալով, իջնելով, իրենց հետ գախտնի այն, որ ասում բանավոր փոխմբռնումների արդյունքում ունենում են պայմանավորվածություններ ի վնաս Հայաստանի Հանրապետության, և գալիս տեղ ասում են, այս կամեն ընդդիմության այս կամեն կողմը, դա 5-րդ չարասյուն է, նորից եմ կրկնում, ես նախ տեղյակ չեմ դրանից, երկրորդն էլ ես կարծում եմ, որ ամենայն հարգանքով պարոն Զատուլինի նկատմամբ, որովհետև ինչքան որ ես զգացել տեսել եմ, պարոն Զատուլինը հայ ժողովրդի համար եղել է մեծ բարեկամ, Արցախի անկախության, Արցախի ինքնիշխանության մեծ ջատագովն ու աջակիցն էր, նաև ես բազմաթիվ անգամներ տեսել եմ իր վերաբերմունքը Արցախի նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ, ես կարծում եմ, որ իրենք իրենց գործնեության, նաև ինքը որպես պատգամավոր, դումայի պատգամավոր, նաև պետք է ասի ինչու՞ն է պատճառները, ինչն է խնդիրները, ով են, ովքեր են բանակցել իրենց հետ, ինչու՞ն է խնդիրը, որ Ռուսաստանի դաշնությունը մինչև հիմա ասում է իր դաշնակցային պարտականությունները չի կատարում Հայաստանը այս կամ այն հարցով, թե ինչպես գիտեք նաև Խաչատուրովի հարցով, ինչ խնդիրների առաջ կանգնեցին, չէ՞, պարոն Խաչատուրովին երբ ՀԱՊ քարտուղարի պաշտոնից հետ կանչեցին, վնասեր չէ՞ այդ ՀԱՊԿ-ին, ուղիղ վնաս հասցրեցին ՀԱՊԿ-ի հեղինակությունը, մտավախություն են ունեցել, ամեն անգամ իրենց վնաս հասցնելով, իմ կարծիքով նաև իրենք պարզ չ
չհասեցին այն ամեն հետևանքները, որ կարող է ունենալ այս հարաբերությունների վատթարացում։ Ըստ էության մտավախություն են ունեցել, որ եթե ընդդիմությունը հաջողեր, կհրաժարվեր նոյեմբերի 9-ի հայտարարությունից։ Կար նման մտադրություն։ Խնդիրը տեսեք կանում են անում, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո բոլոր այն մարդիկ, որոնք որ մտածում են, թե ինչ տվել է Նիկոլ Փաշինյանը, այն ինչ պիտի տա, ինչ տվել, արդեն պիտի ապրենք խաղաղ, հանգիստ, լավ պայմաններում։ Նոյեմբերի 9-ից հետո ամեն օր մենք զիջումներ ենք ունենում։ Սա չափազանցություն չի, ամեն օր մենք ինչ-որ մի բան զիջում ենք, ճիշտ է, մեր պետության հաշվին, մեր շահերի հաշվին մենք զիջումներ ենք ունենալու։ Պարզ է, որ հնարավոր է լինեն պետություններ, որոնք որ իրենց համար ձեռնտու լինի Հայաստանի շահերից, Հայաստանի շահերի հաշվին, իրենք որևիցե մի բան ստանան, բայց նորից եմ կրկնում, ոչ Ռուսաստանի Հանրապետության շահը, ոչ Արևմուտքի շահը, ոչ Իրանի Իսլամական Հանրապետության շահը մեզ չպետք է հետաքրի, մեզ մեր շահը պետք է հետաքրի, մեզ պետք է հետաքրի, որ օր առաջ այս իշխանություններից հրաժարվենք, այս իշխանություններից հեռացնենք և կարողանանք մեր շահը առաջ տանենք։ Այդ կապ չունի, ինչ կասի, ով ինչ կասի, այդ մեր շահը պետք է առաջ տանենք, ամենակարևորը այդ է։ Եվ պետք է մեր ժողովուրդը գիտակցի, որ այն ընդդիմությունը, որ հիմա պայքարում է, դա մաքուր ազգային պայքար է։ Եվ այն բոլոր խոսակցությունները, նորից եմ կրկնում, 5-րդ չարասուն և այլ, այդ վերաբերվում է միայն մեկ քաղաքական միավորի, դա քաղաքացիական պայմանագիր կուսակցություն է, որը կատարում է բոլորի շահերը, բացի հայ ժողովրդի շահերից, բացի մեր շահերից, բոլորի շահերից սպասարկում է։